Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, շատ կարևոր օրենքի նախագիծ եք ներկայացնում, նաև կոռուպցիայի կանխարգելման տեսանկյունից։ Ես դուք նշեցիք, որ հստակեցվել է նվեր հասկացության սահմանումը։ Ես կխնդրեի, դուք հնչեցնեիք, թե ինչպես է սահմանվում նվերը այս կարգավորմամբ, և նաև ասեցիք, որ փոխկապացված անձանց ևս վերաբերվում է, կուզենայի նշեք, որքան ընդգրկուն է այդ շրջանակը և որքան որոշակի ու հստակ է սահմանված, թե ովքեր են փոխկապակցված անձինք։ Շնորհակալություն, պարոն Խանդանյան, հարցադրումների համար։ Թույլ տվեք մեջբերել նվեր հասկացությունը։ Սույն օրենքի իմաստով նվեր հասկացությունը ենթադրում է ցանկացած գույքային առավելություն, այդ թվում ներված պահանջը, անհատույց կամ ակնհայտ անհամարժեք ցածր գնով պահանջի զիջումը, անհատույց հանձնված կամ ակնհայտ անհամարժեք ցածր գնով վաճառված գույքը, անհատույց կամ անհամարժեք ցածր գնով մատուցված ծառայությունը կամ կատարված աշխատանքը, ինչպես նաև արտոնյալ փոխառությունը, դրամական միջոցները, կանխիկ, անկանխիկ կամ որևէ այլ ձևով արտահայտված կրիպտոարժույթը, ուրիշի գույքի անհատույց օգտագործումը կամ այլ գործողություններ, որոնց հետևանքով անձը ստանում է օգուտ կամ առավելություն և որը տրամադրվում է պայմանավորված անձի, այդ թվում նաև փոխկապակցված անձի պաշտոն զբաղեցնելու հանգամանքով։ Կարծում եմ ակնհայտ է, որ այստեղ մենք նվեր հասկացությունը բավական ընդլայնել ենք, որտեղ նաև կրիպտոարժույթի հետ կապված կտորը կա և նաև վերջին հատվածը, որը պայմանավորվում է տվյալ անձի կամ նրա այդ փոխկապակցված անձի պաշտոն զբաղեցնելու հանգամանքով։ Ըստ էության սա միտված է նրան, որպեսզի մենք կարողանանք պրակտիկայում այն նվերները, որոնք պոտենցիալ առումով կարող են ենթադրել կոռուպցիոն տարբեր դրսևորումներ կամ գոնե թե, այսպես ասեմ, հասցնել շահերի բախման որևէ իրավիճակի կամ գոնե թե պոտենցիալ շահերի բախման իրավիճակի, մենք կարողանանք այդ դեպքերը ևս գույքագրել և բացահայտել։ Բայց պետք է նորից հստակեցման համար նշեմ, որովհետև քննարկումների ժամանակ շփոթ կար, որ սա չի վերաբերում ամենևին բոլոր նվերներին, որոնք մենք բոլորս կարող ենք ստանալ մեր կյանքի շրջանակներում։ Սա բացառապես վերաբերում է այն նվերներին, որոնք մենք մեր գործունեության պայմանավորված ենք ստանում ըստ էության զբաղեցրած պաշտոնի հիմքով։ Եթե արձագանքեք, ես կշարունակեմ արդեն։ Արձագանք և փոխկապակցված անձանց շրջանակի մասին հա կխնդրեի։ Այս պետք է նշեմ, որ այս հոդվածի իմաստով հստակեցված է, որ փոխկապակցված անձիք են պաշտոն զբաղեցնող անձի ամուսինը, պաշտոն զբաղեցնող անձի կամ նրա ամուսնու զավակը, այդ թվում որդեգրված, ծնողը, այդ թվում որդեգրողը, քույրը և եղբայրը։ Այսինքն այս օրենքի իմաստով, գոնե թե այս կարգավորման շրջանակներում մենք բավական փոքր կազմ ենք նախատեսել փոխկապակցված անձին։